Դավթաշենը կունենա նոր շրջանցիկ ճանապարհահատված, այն երկրորդ թաղամասը կկապի առաջինին։ Դեռևս խորհրդային տարիներին Երևանի գլխավոր հատակագծով նախատեսված նախագիծն այսօր գործնական փուլ է մտել։ Այժմ տեղում հողահարթեցման աշխատանքներ են։ Հիմա գտնվում ենք առաջին եւ երկրորդ թաղամասի միջնամասում։ Ճանապարհը գալու է միանալ այս ճանապարհին եւ մոտենա Դավիթաշեն գյուղին, սեփական սեկտորին, տրանսպորտը աշխատի այս ուղությամբ եւ միանա աշտարակի խճուղուն։ Ճանապարհի երկարությունը կլինի մոտ 500 մետր, լայնությունը 15-ից 16 մետր։ Կկառուցվի արտաքին լուսավորության համակարգ ստորգետնյա մալուխներով։ Ճանապարհի յուրաքանչյուր ուղությամբ կունենա երթևեկելի 2 գոտի։ Ունենալու ենք առաջին երթևեկելի գոտու համար 3.5-ից մինչև 4 մետր լայնություն, իսկ երկրորդ երթևեկելի գոտու համար 3-ից մինչև 2.5 մետր լայնություն։ Հետիոտների անվտանգ և արդյունավետ երթևեկության համար կառուցվելու են նաև մոտավորապես 2-ից 2.5 մետր լայնության մայթեր։ Թեև տարիներ շարունակ խոսվել է տեղում ճանապարհի անցկացման մասին, որոշ բնակիչներ ցանկապատել էին տարածքներն ու այսպես ասած ոստաններ հիմնել։ Ապօրինի հողատարածքներն եղե։ Դե մի քիչ իրանց համար ցավալի է դա։ Դա հասկանալի է։ Բայց մեծ ամասամբ 95% ժողովրդի համար դա դրական նշանակություն ունի։ Զավթած հողատարածքների ցանկացած մի սանտիմետր վերադարձը ողջունելի է, բայց այդ ամենը պետք է անել չվնասելով ծառերը, որովհետև կա քաղաքացի, որ զավթել է, օքեյ, շատ սխալ է արել, պետք է հետ վերադարձնել իրան, ոնց որ արվում է բակային տարածքներում, ոնց արվում է ուրիշ տեղեր, ու բայց դա պետք է անել առանց վնասելու ծառերը։ Կա քաղաքացի զավթել, բայց լավ ծառեր է տնկել մեջը, այդ ծառերը խնամել է այդ մարդը։ Պետք է հետ վերադարձնել ու ծառերն էլ հետը տալ բնակիչներին բոլորին հասանելի տարածք դարձնելով զավթած տարածքը։ Շինարարությունից հետո հարակից տարածքն ամբողջությամբ կկանաչապատվի։ Վարչական շրջանի ղեկավարի խոսքով տեղում հանգստին նոր գոտի կհիմնվի, կտնկվեն ծառեր։ Ժողովրդին հասանելի հարմար կանաչ տարածքով հագեցած ճանապարհ ենք ունենալ։ Ամեն ինչ անում ենք, որ այս տարի ճանապարհը արդեն շահագործման հանձնենք։ Մյուս տարի նախատեսում ենք ևս մեկ ճանապարհ, Սասնածռերից կհասնենք Աշտարակի խճուղի։ Բոլորս են գո, որ ճանապարհը բացվում։ Ճանապարհ չկա էլի, այստեղ սա բակերի միջով է։ Դիանալի բան է։ Անգամ մենք մեջտեղ էլի արդեն։ Ճանապարհը կյանքի ուղի է, ճանապարհ պետք է լինի։ Նոր ճանապարհահատվածը զգալիորեն կբեռնաթափի կենտրոնական Տիգրան Պետրոսյան փողոցի երթևեկությունը։ Բնակիչներն էլ կօգտվեն փողոցով անցնող հանրային տրանսպորտից։ Վերջնական գարը հիմա այս պահին այս երկրորդ թաղամասում է, ցանկալի կլներ վերջավորությունը լիներ այն հատվածից սկսեր, որտեղ բնակիչները բավականին շատ են։ Նախագիծն իրականացվում է համայնք մասնավոր համագործակցությամբ։ Հարևանությամբ նախատեսվում է նաև մարզադպրոցի կառուցում։ Ճանապարհաշինական այս ծրագիրը կարևոր է նաև Դավթաշենի հետագա զարգացման համար։